կանեմ շատ քաղաքացիական պայմանագիր կուսակցության արագածոտնի մարզի ակտիվի հարգելի ներկայացուցիչներ, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ մենք այս հանդիպումները, ինչպես ասել ենք, կդարձնենք ավանդական, այսինքն սա մեր առաջին հանդիպումն է այս ֆորմատով, բայց վերջինը չի, այսինքն մարզերով անընդհատ կպտտվենք եւ կխոսենք այդ պահի կամ շրջանի կարևոր խնդիրների համար, կարևոր մեր տեսակետից, այսինքն վարչության տեսակետից եւ նաեւ կարևոր ձեր տեսակետից։ Ելույթի հատվածում մենք կներկայացնեմ ես մեր տեսակետից կարևոր հարցերը եւ դուք կարող եք դրա հետ կապված հարցեր տալ, դուք էլ հարցերի եւ ելույթների մասում ձեր տեսակետից կարևոր հարցերը կարող եք բարձրացնել։ Ես ուզում եմ ելույթը սկսել կուսակցության ծրագրից մի մեջբերումով։ Մենք կուսակցության ծրագրում ունենք հետևյալ ենթավերնագիրը, կուսակցության գործունեության նպատակները, որտեղ արձանագրված է որպես առաջին նպատակ Հայաստանի Հանրապետության հարատևության համար անհրաժեշտ գաղափարական, անվտանգային, հանրային, քաղաքական, իրավական, տնտեսական, ժողովրդագրական, միջազգային, տարածաշրջանային, կրթական, ինտելեկտուալ, մշակութային, սոցիալ-հոգեբանական պայմանների ապահովումը։ Եվ վերջին շրջանում մենք ինչ քննարկում ենք, ըստ էության նաև հրապարակային կապված է հենց մեր ծրագրային այս դրույթի հետ։ Եվ ես կուզենամ ընդգծել մեր պետության հարավտևության համար անհրաժեշտ այս համատեքստում իրավական, միջազգային, տարածաշրջանային, սոցիալ-հոգեբանական պայմանները, եւ որովհետեւ իմ այսօրվա ասելիքը եւ նախորդ շրջանի ասելիքը ըստ էության կախված է եւ կապված է դրա հետ։ Հետեւաբար խնդիրը հետեւյալն է, թե ինչպես, ինչ հայեցակարգի վրա հիմնվելով ենք մենք պատրաստվում ապահովել մեր պետության հարատևությունը։ Սա իրականում պարզ հարց չէ, այսինքն ոնց ենք մենք պատրաստվում մեր գործերը կազմակերպել այնպես, որպեսզի ապահովենք, որ մեր պետությունը միշտ լինի որպես Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն։ Սա հասկանալի է, որ մեր իրականության մեջ շատ կարևոր հարց է, որովհետև պատմականորեն մեր պետությունը, մեր պետության գոյությունը ընդհատվել է տարբեր ժամանակներով, բայց ընդհատվել է։ Մեր հանրապետության, հանրապետությունների գոյությունն էլ է ընդհատվել։ Մեր առաջին հանրապետությունը գոյություն է ունեցել ընդամենը 2 տարի։ Եվ մեր պատմական փորձի վերլուծությամբ մենք պետք է հանգենք եզրակայության, թե մենք ինչ գաղափարներ, ինչ հայեցակարգ, ինչ գաղափարախոսություն պետք է դնենք մեր պետության հիմքում, որպեսզի ապահովի մեր պետության հարատևությունը, նաև անվտանգությունը։ Եվ այս հարցերի մտածումների շուրջ է, որ ես գոնե ես եկել եմ հետևյալ հետևության և առաջարկում եմ, որ այդ հետևությունը դիտարկենք և քննարկենք, որը հետևյալն է. Հայաստանի Հանրապետության հարատևության և անվտանգության և հարաբերությունների հիմքում պետք է լինի վարվող քաղաքականությունների լեգիտիմությունը և ներքին առումով և արտաքին առումով։ Արտաքին առումով և ներքին առումով և հանրապետության առումով ինչ է նշանակում վարվող քաղաքականությունների լեգիտիմություն։ Իհարկե դա շատ բազմաշերտ հարց է, բայց ես տվյալ դեպքում նկատի եմ ունենում հետևյալը, թե որն է Հայաստանի Հանրապետության տարածքի մասին մեր պատկերացումը։ Եվ ես կարծում եմ, որ մենք շատ հստակ և աներկբա պիտի հայտարարենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքի մասին մեր պատկերացումը ճշգրիտ համընկնում է հայկական ԽՍ տարածքի մասին մեր պատկերացմանը, և մենք մեր քաղաքականությունները վարում ենք հենց այդ հենքի վրա։ Սա ըստ էության մեծ հաշվով ասվածի մեջ նորություն չկա, որովհետև ըստ էության մեր իրավական փաստաթղթերի
մեջ 1991 թվականից ի վեր գոյություն ունեցող իրավական փաստաթղթերի մեջ հենց այսպես էլ արձանագրված է այն փաստաթղթերի մասին է խոսքը, որոնց նպատակը եղել է Հայաստանի Հանրապետության տարածքի արտահայտումը։ Բայց սոցիալ-հոգեբանական առումով և ընդհանրապես շատ առումներով և ձեզ հայտնի հանգամանքների բերումով մեր ընկալումը միշտ չի կամ ամեն դեպքում չէ, որ այդպիսին է եղել։ Եվ մենք այսօրվա մեր քաղաքականություններով, մեր վերլուծություններով հանգում ենք և հանգել ենք այն եզրակայության, որ չափազանց կարևոր է, որ մեր քաղաքականությունները հենվեն այս լեգիտիմության վրա, որովհետև և սա նաև մեր արտաքին անվտանգությունը ապահովելու շատ կարևոր գործիք է, որովհետև նաև ինչով է կարևոր գործիք, որովհետև սա ըստ էության Հայաստանի Հանրապետության միջազգայնորեն ճանաչված տարածքն է և միջազգայնորեն ճանաչված սահմաններն են, և երբ որ մենք մեր քաղաքականությունը հենում ենք, այսպես ասած, լեգիտիմ հենքի վրա, մեր պաշտպանության մեխանիզմները մեծանում են։ Ես գիտեք, այս խոսակցությունը սկսվել է, չեմ հիշում երբ էր, երբ որ ես խոսում էի Հայաստանի Հանրապետության կադաստրի վկայականի մասին, և հիմա, քանի որ ենթադրում եմ, որ նաև համայնքների ղեկավարներ կան, այստեղ նստած, որ ամենաշատն են տենց և նախարարը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների, ուզում եմ վերջին միտքը պարզաբանեմ, թե ինչ նկատի ունեմ, որ երբ որ մենք քաղաքականությունը հենում ենք դրա վրա, մեր պաշտպանվածության մակարդակը շատանում է։ Երբ որ օրինակ մենք ձեզնից յուրաքանչյուրը, ասենք գնում է շինարարության թույլտվություն ստանալու, և իր հետ տանում է սեփականության վկայական, և այդ շինությունը, որ ինքը իրականացնում է, տեղավորվում է իր հողամասի կադաստրային շրջանակի մեջ, իր պաշտպանվածությունը այդտեղ մեծանում է նրանով, որ օրենքը մեր տեղական ինքնակառավարման մարմիններին պարտավորեցնում է, որ այդ մարդու օրինական ակնկալիքները բավարարենք։ Բայց երբ որ մենք գնում ենք, ուզում ենք, որ մի հողամասի վրա որևէ գործառույթ իրականացնենք և գնում ենք տարբեր պրոցեսներ անցնելու, մեզնից ուզում են հավաստիացում, որ այդ հողը, որի վրա մենք գործառույթ ենք ուզում իրականացնել, մեր օրինական մեզ է պատկանում։ Եթե մենք դա չունենք այդ հիմնավորումը, առաջինը գնում ենք այդ օրինական կադաստրի վկայականը հանելու։ Այսինքն դա ճիշտ չափագրված է և եզրագրված է, և նաև ուզում ենք համոզվենք, որ այն գծագիրը, որը կա կադաստրի վկայականում, համապատասխանում է այն իրավական հիմքերին, որի հիման վրա այդ վկայականը հանված է, և երբ որ այս սեփականության վկայագիրը կա, արդեն քաղաքացին պաշտպանված է իր գործառույթներ իրականացնելիս և պաշտպանված է ուրիշների հետ հարաբերություններում, կլինի դա պետական մարմինների, ուրիշ մասնավոր անձանց, կազմակերպությունների և այլն և այդպես շարունակ։ Նույնն էլ պետությունների մասին է և այս խոսույթը մենք հենց այս տրամաբանությամբ ենք զարգացնում, որովհետև խոսելով հայտնի ենթադրում եմ, լսել եք մեր կադաստրի վկայականի մասին, հենց սա եմ նկատի ունեցել, և այսօր մեր առաջին գործառույթներից մեկը, որ մենք իրականացրել ենք և իրականացնում ենք, հենց Հայաստանի Հանրապետության այդ կադաստրի վկայականը ֆիքսելն է, և այդ կադաստրի վկայականի մեջ նաև որոշակի տվյալներ են գրվում տարածքի մասին, նկարագրության մասին և այլն, և այսպես շարունակ։ Եվ մենք պետք է իմ ընկալմամբ մեր քաղաքականությունները հենց այս հենքի վրա դնենք, որպեսզի ապահովենք Հայաստանի Հանրապետության հարատևությունը միջազգային, իրավական, տարածաշրջանային և սոցիալ-հոգեբանական առումներով։ Ինչի նաև սոցիալ-հոգեբանական, որովհետև վերջին շրջանում դրա մասին նույնպես հաճախ խոսում ենք, շատ հաճախ մենք տեսնում ենք, որ մեր իրականության մեջ պետք է որոշակի
parzabanumner, iev batsatrutyunner, iev ambrnumner, stugven, hairenik, iev petutyun, haraberutyunneri veraberal. Iev meng aracharkumeng, vor hents es ankalumnere, hairenikhi petutyan masin ankalumnere, iev apagai masin ankalumnere, khachven, iev hatven, hents es keti vra. Եվ էլի եմ ասում, ինչու, իսկ ինչու է դա անհրաժեշտ, ինչու այդպես լինի, որովհետև այդ ճանապարհով գնալով է, որ մենք կարողանանք Հայաստանի Հանրապետության հարատևության համար անհրաժեշտ գաղափարական, անվտանգային, հանրային, հերթով մեկնաբանելով գնամ, հա, առաջինը գաղափարական, գաղափարականը որն է, որ մենք նույնականացնում ենք մեզ, այս կոնկրետ պետության և այս կոնկրետ տարածքի հետ, անվտանգային, որովհետև ինչպես ասացի, այդ իրավական լեգիտիմության վրա հիմնված մեր խոսույթները և քաղաքականությունները մեզ պաշտպանված են դարձնում այդ թվում միջազգային իրավական ընդհացակարգերով և իրավունքով, հանրային, որովհետև մեր հանրությունը պետք է շատ խորը և մանրամասն ընկալում ունենա այս նրբության կարևորության մասին։ Քաղաքական մեր հանրությունը պետք է քաղաքական որոշումներ կայացնի այս հարցի վերաբերյալ, որովհետև այս տեսությունը պետք է արտահայտվի ըստ էության բոլոր այն քաղաքականություններում և բոլոր առնչվող փաստաթղթերում, որոնք կոչված են այս հարցը կարգավորելու։ Իրավական, արդեն ասացինք, որ իրավական, միջազգային իրավական այդ հասկացությունները ընդգծվեն, միջազգային տարածաշրջանային, միջազգային և տարածաշրջանային, որովհետև շատ կարևոր է, թե մենք մեզ ինչպես ենք հայտարարագրում, և այս հայտարարագրումը, օրինակ այդ էլի վերադառնալով կադաստրի խոսույթին, որովհետև ձեր և ձեր հարևանների հարաբերությունները ձեզնից յուրաքանչյուրի շատ ուղիղ նշանակություն ունի այս կադաստրի վկայականի հետ ձեր ու իրենց ունեցած հարաբերությունների մասին, որովհետև այդ թուղթը ինչի համար է, այդ թուղթը նաև նրա համար է, որ կարգավորի ձեր և ձեր հարևանների հարաբերությունները, ասենք որպեսի հստակ իմանակ, թե որոնք են ձեր իրավասության, իրավազորության ներքո գտնվող տարածքները և որն է ձեր սեփականությունը, և այս խոսույթի շարունակությունը կրթական, կրթական կարևոր այն առումով, որ մենք պետքա նաև մենք ինքներս սովորենք այս խոսույթին, և այս խոսույթը նաև մեր երեխաներին սովորացնենք, ինտելեկտուալ, որովհետև այս հարցը շատ նրբություններ ունի, այս կարճ 15-20 րոպեվա ընթացքում կարելի ամենակ մանկերս ներկայացնել, բայց մենք պետք է այս հարցի և իր մյուս պարամետրերի մեջ խորանանք, մշակութային, սոցիալ հոգեբանական պայմանների ապահովումը, որն է սոցիալ հոգեբանական պայմանների ապահովումը, եթե շատ ուղիղ ասենք, նաև հետևյալն է, որ հնարավոր է, որ առավել ևս գյուղերում, գյուղական բնակավայրերում շատ են պատահում դեպքեր, երբ որ ի վերջո ամենատարբեր տարածքների վերաբերյալ կան տարբեր պատմություններ, նախապատմություններ, դրանից ավելի հին պատմություններ, բայց կյանքը հանգամանքները ի վերջո բերում է մի կետի, երբ որ դու պետք է հիմնվես ինչ-որ բազայի վրա, և այդ բազայի վրա կառուցես քո երեխաների ապագա։ Սա իրավական առումով ինչքան էլ կարող է հասկանալի լինի շատ բաներ, բայց երբեմն հոգեբանական առումով քո գերդաստանի, քո ընտանիքի, քո ազգության, պատմության բերումով շատ դժվար է այս իրողության հետ առերեսվել և համակերպվել, բայց ի վերջո ինչ-որ մի պահի
գալիս հասունանում այդ պահ, որ դու պետք է կատարես ընտրություն եւ պետք է կայացնես որոշում։ Առավել եւս դա ճիշտ է կառավարող կուսակցության համար, որովհետեւ կառավարող կուսակցության ամենակարևոր առանձնահատկությունը եւ պատասխանատվությունը դա առաջնորդելն է։ Իսկ առաջնորդել նշանակում է առնվազն հետեւյալը. կարողանալ գնահատել իրադրությունը եւ կարողանալ ցույց տալ այդ իրադրությունից դուրս գալու ելքեր։ Որն է իրադրությունը։ Ես դրա մասին էլ եմ բազմիցս հրապարակային խոսել եւ գնահատել եմ, որ մենք հիմա եւ նախկինում էլ մի իրավիճակում ենք, երբ որ մենք մեզ պետքա ընկալենք մեր այսօրվա իրավիճակը այնպես, որ մենք գտնվում ենք ականապատ դաշտում։ Եվ այդ ականապատ դաշտի դուրս գալու ճանապարհները շատ չեն, եւ կարող է պարզվի, որ այդ ականապատ դաշտից դուրս գալու միայն մի ճանապարհ կա։ Եվ ահա իշխող քաղաքական, կառավարող քաղաքական ուժի պարտականությունն է գնահատել իրադրությունը, կիսել հանրության հետ այդ իրադրությունը եւ այդ իրադրությունը հաղթահարելու կամ այդ իրադրությունից դուրս գալու ուղիներ ցույց տալ, ցույց տալ նաեւ այդ ճանապարհի ռիսկերը, ցույց տալ նաեւ այդ ռիսկերի կառավարման հնարավոր մեթոդները եւ գործիքները, դրա շուրջ ձևավորել հանրային համաձայնություն, որովհետեւ ճշմարտությունը ճշմարտություն կամ ճշմարտությունը որն է մեծ հաշվով, նա ինչի մասին է ճշմարտությունը։ Տվյալ դեպքում ես գործ ունեմ, ես նկատի ունեմ ճշմարտություն ասելով, նկատի ունեմ ճշմարտությունը իրադրությունից դուրս գալու ճանապարհի եւ ճանապարհների մասին։ Որտեւ մենք ուրիշ ճշմարտություններ էլ կան, որոնց մասին կարող ենք խոսել, խոսել ենք, այդ ճշմարտություններից մի մասը դառն է, մյուս մասը այդքան էլ դառը չէ, բայց ընդհանուր գաղափարը սրա մասին է, եւ հետեւաբար ես էլ շատ կարեւոր, որովհետեւ օրինակ հարց կհնչի, չէ՞, այն թեմաները, որ ես վերջին շրջանում ընդհանրապես բարձրացնում եմ, իրանք բարձ թեմաներ չեն, եթե շատ անկեղծ ասենք, դրանք պոպուլյար չեն այդ թեմաները։ Հարց կարածակի չէ, բայց ինչի՞ ես դրա մասին խոսում։ Ես նեղ մաջալինը բան չկար անելու, մեկ էլ ընկել ես, բան ես անում, ենթադրենք այդ բարդ թեմաներից ես խոսում։ Մի պարզ պատճառով, որովհետև դա առաջնորդության պատասխանատվությունն է, որովհետև եթե ես գիտեմ, որ սխալ քայլանենք այդ ականապատ դաշտում էլի պայթելու ենք, ես պարտավոր եմ դրա մասին ասել հանրությանը։ Ճիշտ է, ժամանակը լրանում է, բայց ես նաև եզրափակելով հետևյալն եմ ասում։ Տեսեք, մեր վերջին 6 տարում, մանավանդ 20 տարվա պատերազմից հետո մեր հասցեին շատ քննադատություններ ա եղել։ Եվ նույնիսկ մեզ մեղադրել են դավաճանության մեջ, հողատու լինելու մեջ, հանցագործ լինելու մեջ։ Եվ եթե դուք լսել եք քննիչ հանձնաժողովի ելույթի ժամանակ, հանձնաժողովի անդամներից մեկը ինձ հարցրեց, ասեց, բա հիմա դու քեզ մեղավոր չես զգում։ Ես ասի, ես ինձ մեղավոր զգում եմ, բայց պրոբլեմն է նա, ինչի այդ մեղավորության պայմաններում մենք կարողացանք 2021 թվականի ընտրություններում ժողովրդի քվեն ստանալ։ Այդքան շատ մեզ մեղադրում են, ինչի՞։ Մի պարզ պատճառով, նրա մեջ չէիք մեղադրում, ինչի մեջ մենք իրականում մեղավոր ենք։ Իսկ մենք մեղավոր ենք մի բանում, եւ ես վերջերս առաջի անգամ հրապարակային պիտի ասեմ, եթե մենք հանցանք ենք գործել, մեր հանցանքը եղել է հետևյալը, որ մենք ժողովրդի ձայնը բավարար ուշադրությամբ չենք լսել, որովհետև վերջին 20 տարում ընդդիմության կարգավիճակում, թե իշխանության կարգավիճակում, թե նույնիսկ քաղաքական գործունեությամբ չզբաղվողի կարգավիճակում, ում տեսել ենք, որ տուն մտել ենք, ում օջախ մտել ենք, մի կտոր հաց կիսել ենք, թե մի կտոր հաց չենք կիսել, այդ սեղանի շուրջ պարտադիր հնչել է խաղաղության կենացը։ Դուք կվկայեք, չէ՞, դրա մասին։ Հիմա չէ, 20 թվից հետո չեմ ենա, 20 թվից առաջ էլ։ Ես հիշում եմ 90-ականների վերջից եւ այլն։ Այսինքն սա մեզ պետք է հստակ լիներ, որ սա ժողովրդի
ուղերձնա, ժողովուրդը ինքը բաննա, ինքը իշխանության, կառավարության գործատունը, ինքը չի անում գործը, ինքը պատվիրում է, թե կառավարությունը ինչ պետք է անի. Եվ եթե մենք բավարար չափով մեր ժողովրդին հետ կապված լինեինք, հասկանայինք նրան, մենք կհասկանայինք, որ նա այդ պատվերն է տալիս քաղաքականությամբ զբաղվող մարդկանց. Միջև այս կետը, հիմա հետևաբար, որն է մեր հանցանքը? Մեր հանցանքը հետևյալն է, որ մենք այդ ուղերձը չենք ընկալել բավարար խորությամբ, և երկրորդը այդ ուղերձը չենք վերլուծել, և հետ չենք եկել ժողովրդին ասելու, որ ժողովուրդ ջան, ուրեմն դուք, մենք հասկացանք, որ դուք խաղաղություն եք պատվիրում մեզ, ճիշտ է, ճիշտ է, խաղաղության հասնելու համար պետք է անել էս, էս, էս և էս, էս բոլոր էս, էս, էս և էսը ընդնելու էր ահավոր տհաճ բան, ահավոր ծանր բան, և էս երեք կուսակցական, թե երեք էր, թե նախորդ օրը, ասում եմ, եթե մի քիչ մեղադրող, ինքներս մեզ մեղադրող տրամաբանությամբ գնանք, մենք նաև իշխանության հասնելով, կառավարություն դառնալով, մենք չեկանք ժողովրդին ասենք, ժողովուրդ ուրեմն դուք խաղաղություն եք ուզում, բնականաբար ժողովուրդը պետք է ասեր հա, ժողովրդին պետք է ասենք ուրեմն ժողովուրդ խաղաղության հասնելու ճանապարհը անցնում է սրա միջով, սրա միջով, սրա միջով. Մենք չենք ասել երկու պատճառով, մի պատճառով, որ մենք այդ ճանապարհը, մենք ինքներս էլ այդ ճանապարհը վստահելի չենք համարել, կամ էլի սոցիալ հոգեբանական մենք չենք կարողացել համակերպվել այդ իրողության հետ, բայց երկրորդը մենք կարող այդ վախն էլ ենք ունեցել, ժողովուրդ, եկամ մենք պետք է խոստովանենք, գուցե ենթագիտակցական է եղել այդ վախը, մենք ասել ենք, որ սա ամեն ինչը անենք և ասենք, մեզ կասեն դավաճան, մեզ կասեն հողատու, մեզ կասեն հանցագործ. Մենք այդ ամեն ինչը չարեցինք, բայց մեզ մեկ այլի ասցին դավաճան, մեզ մեկը ասեցին հողատու, մեզ մեկը ասցին հանցագործ. Եվ նաև այս ամբողջի վերլուծությունն է պատճառը, որ մենք այս ամեն ինչի մասին խոսում ենք. Ու ես գիտեմ, որ շատ բարդ է այդ խոսակցությունը, բայց ես նաև գիտեմ, որ ես և մենք ընդհանրապես, և ես էլ անձամբ, շատ լավ գիտեմ մեր ժողովրդի, հիմա արդեն առավել եւս շատ լավ գիտեմ մեր ժողովրդի ցանկությունները, երազանքները եւ մղումները, եւ ես ինձ պարտավորված եմ զգում այս բարդ իրավիճակում մեր ժողովրդին առաջնորդել այդ ականապատ դաշտից անվնաս կամ նվազագույն կորուստներով դուրս գալու, եւ ինչպես նախկինում եմ ասել, պարտավորված եմ զգում, որ այս փոթորկա հույս օվկիանոս ընկած մեր նավը, մեր նավակը հասնել խաղաղ հանգրվանին. Սա է պատճառը, որ ես ամեն ինչի մասին խոսում եմ, որովհետև այսօր սրա մասին չխոսելը կլինի հանցագործություն։